Հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված իրական մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոուին։ Երևան քաղաքի Վերին Շենգավիթ թաղամասում մոր, կնոջ ու 6 զավակների հետ բնակվում է Հարություն Քիշմիրյանը։ Բազմազավակ հայրը փորձում է ամենքերպ վաստակել երեխաների հանապազորյա հացը, չխուսափելով ոչ մի տեսակի աշխատանքից։ Հարությունին այդ գործում օգնում է 63-ամյա մայրը, Տիկին Ֆլորան։ 6 թորնիկներին ուրախ տեսնելու համար առողջական խնդիրներ ունեցող կինը նույնիսկ ինքն իրեն չի խնայում։ Դժվարությունները Քիշմիրյաններին չեն վախեցնում։ 9 հոգով 2 սենյակում ապրելով նրանք չեն դժգոհում ու շարունակում են ապրել գոհանալով մի կտոր հացով։ Չնայած ներկա դժվարություններին Հարությունը մտադիր է կրկին երեխաներ ունենալ ու համալրել Քիշմիրյանների տոհմը։ Քիշմիրյանների երջանկության բանաձևը կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Այսօրվա մեր գլխավոր հերոսը իր հոր և մոր միակ զավակն է եղել։ Եվ գուցե դա է պատճառը, որ նա իր ընտանիքում արդեն 6 երեխայի հայր դարձավ։ Եկեք դիմավորենք պարոն Հարությունին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Դուք ձեր հայրիկի ու մայրիկի միակ զավակն եք եղել եւ հայրիկը հրաժարվել է ձեզ ձեզանից դեռևս չծնված ժամանակ, թողնելով մայրիկին հղի վիճակում։ Այդպես էլ եղել է։ Ինչով է պայմանավորված հայրիկի եւ մայրիկի բաժանությունը։ Իրանց չհամապատասխանելով ամեն հայրիկս են բնավորության մարդը, չէ՞։ Իր մակարդակով, բանով։ Դրա համար էլ չհամակերպին։ Այդ ամենը պարզվել է միայն ամուսնությունից հետո։ Այո։ Մայրիկի համար։ Այո։ Ենթադրում եմ ու գիտեմ, որ նաև որ շատ դժվարությամբ է մայրիկը ձեզ մեծացրել։ Մայրիկս ես ծնվել եմ, օրերս չեմ տեսել, վաբշե հորսեր չեմ տեսել։ Նեղ պայմաններով մեծացել եմ, հասել եմ այս վիճակի, ամուսնացել եմ եւ փարքաշու 6 երեխա ունեմ։ Շատ լավ, մենք կհասնենք ձեր արդ ստեղծած ինքնուրույն ստեղծած ընտանիքին, ուզում եմ արմատներից մի քիչ խոսել։ Հայրիկը այցի էլ չէր գալիս, չէր հայտակերպում ձեր որպիսությունը։ Գալիս էր, մի օր են եկավ, ասացի, կամ կմնաս այստեղ, որպես հերություն անես։ Կամ էլ կարաս չգաս, ասա, բա ես երեխեք ունեմ, ասի, դե ուրեմն ճանթեն դեպի այնյան։ Պաստորեն, դուք միակը չէիք նրա կյանքում եւ ձեր մայրիկն էլ միակը չէր եղել։ Ոչ, միակը չի եղել, միչեւ իմ ծնվելը ինքը ամուսնացել նա ուրիշի հետ, իրա վրա սարքվել, հա։ Ինչ իմաստով։ Դե մի 6 ընկերով տարել են այդ կնոջը։ Ահա։ Եվ հետո ինքը իրա վրա։ Եվ 6 ընկերից բարձվեց ձեր հայրիկն էր։ Այո։ Ապագա երեխայի պապան։ Այո։ Ինքը խուլիգան է եղել, թամրամոլ, ումարբաշ։ Նույնիսկ դատվատություն է ունեցել։ Այո, հորոխորը քերուն սպանել, հա։ Այդ ձևի մարդ է եղել։ Ես ձգտում եմ, որ ես իմ երեխաներին ավելի լավ հայր լինեմ։ Ձեր մայրիկը ինչպես էր ձեր խնամքով։ Հիշում եք դժվարությունները։ Դժվարությունով, դե ինչ տեսակ էիք ապրում։ Ինչով էր մաման զբաղվում ու օրվա ապրուստի միջով վաստակում։ Տատուս պապիս մանալը նորմալ էին ապրում, կար աշխատանք կար են թվերին։ Ահա։ Բուտկա ունենք, հետո տատուս պապուս մեռնելուց հետո բուտկեն վառեցին։ Մենք առանձնացանք փոքր տեղ, քերուն սայդ բնակարանը, որ մենք ապրում ենք։ Ահա։ Դե քերուս խնամքի տակ են, քերուս խղճացնա, ասենա թող մնան իրանք ստե, ոչինչ, այսքան բաժինը իրանք կհատկացնեն։ Ուսման հարցում չեք սիրել, ոնց հասկանում եմ, սովորել։ Չէ, սիրել եմ սովորել, բայց նեղ է եղած վիճակով, որ մայրս մենակ տանջվում էր, ես էլ ձգտեցի, որ հենեմ մի տեղ մտնեմ սովորի մասնակցել։ Այ 7-րդ դասարանը կիսատ թողնելով դուս եկել եք։ Կիսատ թողեցի, դուս չեմ եկել, գնացել եմ գիշերային դպրոցեմ, ընդունվել, հետո մտել եմ այդ համատեղ իրավիճակով մտել եմ ուսումնարան, ես մասնագիտական սովորել եմ ֆրեզերոպշիկ։ Հետո նեղներ վիճակս մտել եմ նկարչություն սովորելու, որ նկարիչ եղնեմ, քանդակագործեի սովորեի, քանդակում եմ, որ շարունակեի, որ նեղ պայմաններ եղավ 90-ական թվականներին ֆինանսական վիճակը ինչ եղավ, դե ամբողջ Հայաստանն էր նեղ վիճակ։ Ես էլ որոշեցի մտնեմ աշխատանքի։ 16 տարեկանում մտա աշխատանքի։ Ինչ էիք աշխատում, ով որպես։ Ասֆալտի շինարարության վրա։ Գնացի հետո Ռուսաստան, համայիս բարեկամների մոտ աշխատեցի խոպանում
Հաշվեց տարեկան հասակում։ Այդ տարիներին չեք խուսափել նաև զինծառայությունից, գնացել եք ծառայել։ Չեմ խուսափել, եկել եմ Խոպանից, գնացել եմ զինծառայության, ինձ զինծառայություն չէր հասնում, իմ թղթերը գցել էին արխիվ։ Ահա։ Ես գնացի պահանջեցի, ասի ուզում եմ այդամ ծառայության։ Իմ հայրենիքիս համար ծառայեմ։ Եվ չխուսափել։ Ինքնակամ եք գնացել զինծառայության։ Այո, ինքնակամ։ Այդ տարիներին, երբ ինձ թվում է շատերն են հիշում, թե տղաներին ինչպես էին տանը պահում, անկողնու մի քանի տակ վերմակների, դոշակների, ես ինքս դա չեմ տեսել, բայց հրաշալի լսել եմ իմ ծնողներից, իմ ընտանիքի անդամներից, թե ինչ կերպ էին այդ ժամանակ երիտասարդները Հայաստանից տարել են դուրս։ Նույնիսկ այսօրս էլ դուրս են, դրա համար չեն գալի, որ չծառայեն հայրենիքի համար։ Գիտեք ինչ, ամեն մեկն իր ճանապարհն է ընտրում, շատ դժվար է առասել քննադատել ինչ-որ մեկին, կամ գուցե շատ ավելի հեշտ է։ Յուբոյ հայ տղամարդ, տղա անձնավորություն, պարտավոր է օտար հողում են լինի, գա իր երկրի համար ծառայի, իր սահմանը պաշտպանի։ Չմտածի, լավ կյանքով ապրի, հողերը մեծ են, ամեն ինչ շատ են, բայց պետք է գա իր հայրենիքի համար ծառայի, իր պարտքը կատարի։ Ես ուզում եմ հասկանալ, թե այդ մտածելակերպը ինչպես կարողացավ ձեր մեջ սերմանել ու նման տեսակ տղա դաստիարակել տիկին Ֆլորան, ձեր մայրիկը դիմավոր ենք դրան։ Հայ եմ, ես գիտեմ։ Բարի երեկո, տիկին Ֆլորան։ Չեմ ուզում խորանալ ամուսնու, ով լինելու, ինչ տեսակ տղամարդ լինելու հանգամանքների մեջ, ուզում եմ խոսել այն կնոջ տեսակի մասին, որը դուք եք, ով միայնակ փորձել է մեծացնել իր միակ զավակին։ Ինչ տեսակ էին դժվարությունները և ինչեր եք հաղթահարել։ Շատ դժվար էր, ես աշխատում էի կրպակում, կրպակը զբառեցին, ահաբուր վիճակ էի, ընկած շուկաներում ռետուզ էի ծախում, հաց եմ ծախել, որի մեր խումս գոյությունը պաշտպանել, ցուրտ ձմռեցով, կոշիկ չունեի, չսերում ընկած շուկաներում, երեխուս փոքր մենակ թողնում էի, գնում էի, որ գոնյա մի բուլկի առեմ, ինքովտի հիվանդ պարկացել, մենակ տունը ընկղմած պարկած քյորպա ժամանակ փոքր, դենց 5-րդ դասարան էլ ինքը։ Միջև 7-ը հասցրել եմ, հետո գնացել եմ ուսումնարանը սովորել։ Ինչպես ընդունեցիք որոշումը, որ… Դպրոցից տարա, իր դասատունը բանարեմ, մեր ուսմասվարը մոտք է ծանոթել, ինքը դասաբորեց, ասավ գնա սովորի միատոսում ունենաս Հարոջան։ Ես էլ համաձայն մի տվեցի, ես ինքս կկարեմ արել, աչքս չէր տեսնում, թողել եմ, երկրորդ աչքս չի տեսնում էլ լավ։ Իսկ որդու համար ինչ մասնագիտություն ունեք պատկերացնում։ Որդու համար մասնագետ եղնի, գնա ինստիտուտ որի դրանից հետո գիշերային մտավ, դե որ նեղն էլ պայմանները, ինքը էլեկտրական գծովել էլ գնում, ռադիո տեխնիկ էլ, նեղության համար հելավ գնաց Խոփան, շինարարություն մտավ աշխատեց, որ մի երկու կոպեկ փող աշխատեն, ձմեռը ցուրտ տեղը չնստեին։ Իսկ երբ նյարդերը արդեն հատում էին, դուք ոչ մի վարկյան չեք մտածել, որ այն ու ամենայնիվ միակ ծնողը հարությունի դուք չեք, վերջի վերջո հայրել ունի, ինչ-որ բանով նա աջակից լիներ։ Չի օգնել, մենակ ալիմենտը ստացել, միջև 12 տարեկան ինքը որ բերդը նստել, ալիմենտ չեմ ստացել, տենց ալիմենտը կտրվել է, դատարան եմ տվել բան, եկել ասել է, ես ասել եմ մեկը դուք եք ձեր երեխանա այդ վիճակով, ոնց կկտրեք ալիմենտը, միջև 13 տարեկան տվել են ու այդ չի տվել, հենց էլ մնացին, դժվարությունով, նեղությունով, դուրսը հաց ծախելով, ռետուզներ ծախելով, իմ երեխա գոյությունը պաշտպանելով, երեխեց է աշխատել է, գնացել է Ռուսաստանին աշխատել է, որ մի երկու կոպեկ բերել, այն էլ բանակ գնաց, բանակի վերին են ծախսել։ Մեզանից շատեր, երբ դժվար կացության մեջ են լինում, հիշում են մի արտահայտություն, ճակատիս է գրված, այս կինը նման արտահայտություն իրեն շատ հաճախ է թույլ տալիս, փոքրիկ դադարից հետո մենք կհասկանանք ինչպիսին եղավ կարգավիճակը, երբ որդին ամուսնացավ և 6 երեխայի հայր դարձավ, հեռու մի գնացեք։
Նա ով ուզում է անում է ավելի շատ, քան նա ով կարողանում է։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ է անելու իր ուժերի սահմանում ամենը, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրը մի փոքր իրեն ավելի լավ զգա։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելի։ Որդու որոշումը ընտանիք կազմելու նման իրավիճակում, երբ ձեր վիճակն արդեն բարդ էր, ի՞նչ կերպ ընդունեցիք, Տիկին Ֆլորա։ Ինչ ասեմ, ասի ուզում ես ընտանիք կազմես, աշխատիք, կազմի, բարես։ Ինքը գնաց մասիցում աշխատեց, հետո դուս եկավ, ինչ էր պայմանը, քիչ էլ, նեղվում էլ հիվանդացավ, դուս եկավ։ Էլ իսկ սկսենք առեմ տուր անել, բան անել, էն էլ խանամի էլ մեզի, գնացինք էդ աշխական տեսնելու։ Տեսնելու հավանից ուզեց, ինչ անել։ Ինչպես իմացաք ապագա կնոջ Աննայի տեղը։ Մեր բարեկամ։ Ո՞վ էր նա։ Բարեկամ, էլի։ Իմացան գնացինք ուզելու։ Դեռ էլի, տեսա դուրս եկավ։ Ինչով ձեզ գրավեց այդ աղջիկը։ Անող դնող աղջիկ էր, մենակ տան մեջ ինքն էր անում դնում։ Հետո մեր մոր այդ աշխատը։ Որ գնացիք տուն արդեն անում դնում էր, միանգամից զգացի։ Հա, զգացի իր աշխատը։ Ինչ էր անում դնում այդ րոպեին, որ հասկացաք ինքն։ Տունը հաց էր շարքում, տունն էր դժում։ Ահա։ Հավաքում։ Ձեզ համար կնոջ չափորոշիչը դա է։ Անող դնող լինի։ Տան, տնական աղջիկ որպես։ Ձեր սրտով էր Աննան։ Հա։ Ահա։ Լաննա։ Ուզում եի հասկանալ, տնական աղջիկը ո՞րն է։ Տնական աղջիկը, որ տունը անող անում դնում է։ Փողոցին չի ձգտում։ Այսինքն ոչ սովորում է, ոչ աշխատում է, այդպես տնական չի։ Չէ, աշխատում էր, հետո մեր մորը աշխատանքի։ Հնարավորություն կա աշխատելու տնական աղջիկ։ Հա։ Հա։ Միայն տանը անել դնելով չի։ Իսկ քույր կամ ինչ-որ բան ուներ, որ մենակ ինքները տանը անում դնում։ Չէ, քուրիկ ուներ, քուրիկները լոդեր էին մի քիչ։ Փոքր էին։ Լոդեր էին դրա համար։ Հա, քուրիկներից մենակ ինքները աշխատում։ Չի սիրում, հա։ Հա, պարզ դար։ Իսկ երկրորդ հայացքից, օրինակ երկրորդ հանդիպմանը տեսնեիք, որ Աննայի մի քույրը ի վերջո ավելի անող դնող էր, կարող է որոշումը փոխեիք։ Մենակ փոքր էին։ Ավելի անող դնողի ուզեիք։ Չէ, այն վաղ փոքր էին իրանք։ Լավ, անող դնող կնոջ Աննա Մկրտչյանին, ով իր ապագա ամուսնու հետ 6 երեխա ունեցավ, եկեք հրավիրենք տաղավար։ Աննա, բարի երեկո, հիմա առաջինը խորհուրդ բոլոր տանը մնացած աղջիկներին։ Ինչ անեն ապագա փեսացուների առաջ, որպեսզի ունենան անող դնողի համբավ։ Էդ ինչ արեցիք, որ միանգամից ապագա ամուսնու աչքը մտաք։ Ես էլ չգիտեմ։ Ինչ էիք անում։ Հասկանում եմ, որ դա ձեր սովորական առօրյա աշխատանքն էր։ Պրոստ եկա մի օր սուրճ ուզեց, սուրճ դրեցի, խմեց եւ հավանեց։ Այդքան բան։ Մի գավաթ սուրճով եք կաշառել։ Հա։ Շատ լավ հավանեց։ Անջա մազը չքաշես, տեսնի դնովի ադամին։ Չէ։ Լավ, դուք որպես տղամարդ ինչու ընտրեցիք հարությունին։ Ինչի վրա ուշադրություն դարձրեցիք։ Տղա էր եկել, առաջին տղամարդն էր, որը ձեզ եկել էր տեսնելու։ Ահա, արդեն մերժումներ։ Հա, շատ մերժում եմ արել, հա։ Պրոստը ես հավանեցի նենց։ Ինչ։ Հայտակ։ Ես բարի համբյուր լինելը շատ համեստ էր։ Լավ տպավորություն ինձ մոտ թողեց։ Գիտեք, որ տղամարդիկ այն տեսակ տպավորություն են կարողանում թողնել առաջին հանդիպումներին։ Իհարկե կանանց մասին չեմ խոսում, որովհետև իրենք ամբողջ կյանքի ընթացքում են փորձում թողել տպավորություն։ Տղամարդիկ գոնե առաջին հանդիպումով են սահմանափակվում։ Ճիշտ ասում։ Ահա։ Կանաչ մոտ դա բնավորության գիծ է, ինձ թվում է պարզապես։ Դրանից հետո հասկացաք, երբ որ համատեղ կյանք սկսեցիք նույններ հարությունը ինչպես առաջին հատ։ Ինչպես միշտ եղել է, նույնն էլ հիմա մնացել է։ Ինչպես ստեղծվեց ձեր ընտանիքը։ Ես մի օր տանը գործ էի անում, ամուսինս տուն։ Մինչև ամուսնանալը սարությունը տուն մտավ։ Եվ այդ օրը ես կարճ ասած տանը ու բորկայ անում, ոնց որ բոլոր աղջիկներն են։ Որոշելի իմ մայրիկը տանը չէր, յան անակնկալ պատրաստ էի։ Եվ եկավ ու այդպես։ Մինչև այդ ինձ բարեկամ ունի, ինքը ինձ ասեց, Աննա ջան, ասեց, մի հատ շատ լավ տղա կա, որը ուզում եմ, որ բերեմ, դուք տեսնեք, ես լասեցի, բերեք տեսնեմ։ Եվ համեստ։ Արդեն հասկացանք, որ դուք
հավանեցիք հարությունին ու գնացիք նրան կնության, որտեղ պիտի ստեղծվեր ձեր ընտանիքը, գիտեիք ընտանիքի ֆինանսական վիճակի, բնակարանային պայմանների վերաբերյալ ինֆորմացիա? Ոչ, մի բան։ Քանի տարեկան էիք, Աննա ջան? Այդ ժամանակ ես եղել եմ 19 տարեկան, 19-ից լրացել եմ ու կեսուրից տուն հարս եմ եկել, իմ ծննդյանս օրը ես հարսանիքով եկել եմ կեսուրից տուն։ Որ այդ տուն ասվածը որն էր, որտեղ եւ ինչ պայմաններ դուք տեսակ հարս լինելով։ Ես ճիշտն ասած, ես չեմ տեսել իրանք ոնց են ապրել, նաեւ չեմ եկել իրանց տուն։ Ինձ որ իրանք ասեցին, ես ասեցի իմ համար մեկա, ոնց ուզում ա լինի, նաեւ ես գալիս եմ ինչպես միշտ։ Բոլոր աղջիկներն ասում են, համստանում։ Պայմանները տեսնելով էլի մեկ էր։ Էլի իմ համար մեկ էր, այո, ես այնպիսի պայմաններում չեմ ապրել, որ ասեմ լավ տուն են ունեցել մերոնք, դա սուտ կլինի։ Մերոնք էլ շատ ունենց, տունը բիտոնի պես են ապրում, ունենց չի, որ ունեն ասեմ շքեղության մեջ, չէ, դա չի։ Եկեք տեղափոխվենք այն տարածք, որտեղ դուք այսօր ապրում եք, պարոն Հարություն, երբ մենք ձեզ մոտ հյուր էինք, դուք ցույց էիք տալիս ձեր տունը։ Յուրաքանչյուր ընտանիքի ամրոցը, նայենք այս ընտանիքի ամրոցին։ Նայեցի փոգվելա, ես պետք է վերանորոգեմ, որ էլի յոլա տեթանք, տենանք վերջում ինչ է ստացվում։ Մի հատ գործելի ճարեմ, գոյնեմ, մի հատ հինին գարդիրո բառնեմ, դնեմ, էսի հանենք վերացնենք, լրիվ հինա։ Է, Համո ջան, մի հատ շուրուպ բեր էլի, շորերը հենա, լրիվ, դրա ստեղ էլ չկա գարդիրոբի, երեխեքը գետնին են քնում, մեր նույն սենյակում, որտեղ մենք քնում ենք։ Այս պատը լրիվ պետք է քանդվի, սարքվի, սենյակը կիսվի նորմալ ձևի, կռավատ չկա դրած, երեխու փոքր կռավատի մեջ շորեր ա լցած, ստիպված կալյասկի մեջ է երեխան քնում։ Սա քերու տունն է, որից մի սենյակ ձեզ են հատկացրել։ Այո, քերի ստատուս մահվանից հետո որոշեցին բաժանվենք, դե մեզ էլ ասավ, դե որ քերը ինքը մյուս քերը ինքը Ստիվլիս բան էին ապրում, դե ասավ, դե ուր պդի եթաք, իրանք Արաջետյան էին վիճաբանած էին, ապրում էին, հետո մենք փոխվանք այդ կոմի վրա։ Հետո նոր այս մոտորերս որոշեցին, որ այդ առանձին թուղթը հատկացնեն մեզ այդքան տարածքի, դե ասում եմ, մեծանում ես տղա, ես այդքան երեխա ունես, որպեսի չետաս կուչիք ընգնես, արի կիսեք այդքան թուղթներ ձեզի տա, վեգալեք, ձերիդ հետ կլի փող կսարքես երկրորդ հարկա, կապրեք էլի, մի բան կաղնի։ Աննա, իսկ ինչի մեջ չեք պատմում այն մանրամասները ձեր ամուս, մինչև ամուսնական այդ կոնֆետա ծաղկեփնջային հարաբերությունների, թե ոնց եկավ և ինչից հետո դուք ստիպված եղաք որոշում կայացնել ամուսնության։ Ես իմ ամուսինս եկավ ներս, ոչ թե եկավ ներս, այ ինչպես տալիս են ասումա, որ աղջիկն ու տղան իրավունք ունեն մեկ անգամ զրուցել ամուսնու տղայի հետ։ Եվ մենք առանձնացանք սենյակ զրուցելու և ամուսինս որոշեց ինձ համբյուրել և այդրանից ես ասեցի համաձայն եմ կամուսնանամ ու ուրախացան, հելանք դուրս է բոլորը գոռան։ Հարություն, ռուսերը ձեզ համար են ասում, որ Նիատխադյա ատկասի, մի անգամից գործը տեղում եք և որսին գլխից եք բռնել, ինչպես ասում։ Լավ, իմ մոտը տենց է, մի անգամ։ Ան, իսկ թե չհամբուր էր, համաձայն չէր լինելու։ Չէ, ես միշտ չհո։ Չէ, բայց համբուրեց, ուրախացա, խնդրում եմ արտահայտություններին ուշադ եղեք։ Ես էլի չեմ ուրախացել, ես ասում եմ, որովհետև իմ քույրիկս ու իմ հարսիկս դրան արանքից լսում էին ու հելան գորացին իմ հարութանային պաչելա ու վսյո, արդեն էտ իմ համար կաշմար դարավ, որոշեցի ասեմ հա համաձայն եմ ու ու պայքարեցիք նաև հարությունի համար, որտեղ ծնողները դեմ էին։ Այո, ասել եմ ես հարսի շորով եմ տանից դուրս գալու ու որոշեց ինքը ինձ համար հարսի շոր ճարել։ Նաև ճարեց վերեց ու մենք ամուսնացանք հարսանիքով։ Հանդիպումից ինչքան ժամանակ հետո ամուսնությունը ստացվեց։ Հանդիպումը եղել է 4 ամիս։ Ինքը 4 ամիս գնացել եկել է, ես ասել եմ չեմ ուզում ամուսնանալ, բայց այդ 4 ամիս չէ։ 4 ամիս։ 4 քչերան։ Չէ, չէ, ինքն է եղել։ 4 ամիս մեր տունը գնաց եկավ, ես ասեցի չեմ ուզում, բայց որ այդ մի օր ինքը ինձ ասեցին առանձնանալ խոսալու, ես այդտենց նոր համաձայնվել եմ ամուսնանալուն։
Հատկան բան։ Տատը գործա է։ Բայց մինչև էդ ես չեմ իմացել, որ որտեղ եմ գնալու, ինչ տուն ա լինելու, ինչ պայմանում է լինելու, ոնց են իրանք ապրելու, ես դրանք չեմ իմացել։ Ես հարսի շորերով իրանց տուն եմ եկել, ինքը ինձ առաջարկել ա, որ ես գամ, տեսնեմ ինքը ինչ ձև ապրում, որտեղ ապրում, ինչ ձև ա իրանց տան պայմանը, ես ասել եմ չեմ գալի։ Բայց եկել եմ մենակ հարսի շորերով ու մտել եմ ու շատ ես հավանել եմ։ Իսկ ինչի էիք հրաժարվում գնալ ապագա տունը տեսնելու պայմանները։ Ես վախկոտ էի։ Վախկոտ էիք։ Բայց մեր տեսախցիկի համար առաջ բավական համարցակ էիք, երբ պատմում էիք բնակարանային պայմանների ու սոցիալ դժվարությունների մասին, որոնք ձեր ընտանիքում են։ Հիմա եմ ես այդպես դառել։ Ինչից էիք վախենում, Աննա, որ ինչը տեսնեմ ու ցանկանաք ամուսնանաք։ Չէ, դրանից չէ։ Ինչից էիք վախենում։ Իմ քույրիկին իմ փեսած որ տարավ, սկզբից տարավ այդպես, ասավ արի տանեն, որ չփախցներ ձեզ, այսինքն, հա, դրա համար չեմ։ Աչքը վախեցած էր արդեն Տիկին Աննայի։ Հաշվի առնելով, որ ձեր ապագա ամուսինը առաջի խոսելու պատրվակին համբուրել, առաջի հյուր կանչելու պատրվակը լրիվ ուրիշ ձև էր ասոցացում, հա։ Աննա, եկեք տեղափոխվենք ձեր բնակարան, որտեղ իրականում որքան էլ հիմա մենք ժպիտով եւ հումորով փորձենք իրավիճակից դուրս գալ կամ այդպես ներկայացնել, բացարձակ ժպիտի առիթ չկա։ Ահա թե ինչ կերպ է Տիկին Աննան մեզ ներկայացնում իրենց տան պայմանները։ Իմ ասեմի, այնպես պայմանում է, որ անգամ խոլ չունեմ, նորմալ կրեսլո չունենք, որ փոքրիկներն են նստում են սա վրա, անհարմար ձևով, միշտ ասում են, մամ ասում են, կլնի որ նորը գնենք, կլնի որ նորը գնենք։ Ես էլ միշտ իրանց վրա բարկանում եմ, ասում, չի կարելի, անդադ նույն բանն է կրկնում։ Այս մատրասը գցում եմ ներքև, որ իմ մեծ աղջիկս քնի այնտեղ, որտեղ որ հիմա կոյկան ա դրած փոքրիկի։ Մեծ տղաս քնում է իմ կողքս, տանս պայմանը շատ նեղ ա։ 9 հոգով մենք ապրում ենք այս փոքրիկ տան մեջ։ Ֆինանսական դժվարություններ ունեմ շատ։ Հեսա փոքրիկներից դպրոց են գնալու, արդեն հոգսերս մեծանում ա։ Ես անգամ այն պայմանը չունեմ, որ իմ հացը ես գնում եմ խանութից վերում այստեղ եմ դնում։ Եվ որտեղ որ մենք ենք քնում, այդտեղ ես դնում եմ իմ հացը։ Ես այդքան պայման չունեմ։ Ես ուրախ եմ, որ դուք իրականում հենց այս տեսքով եք եկել եթերի, որովհետև պատրաստվել եք։ Տանը հնարավորություն չկար, ես շատ լավ հասկանում եմ, որ դա մեծ ջանքեր է ձեզանից պահանջել, բայց խնամված լինելը անկախ բոլոր հանգամանքներից միայն ողջունելի է կնոջ համար, ասեմ։ Լացելու կարիք չկա, պայմանները դրանք փոփոխական են, մի օր դու վերևում ես, մի օր ներքևում ես եւ ճիշտ հակառակը, այնպես որ ամեն ինչ կարելի է անել կարգավիճակը փոխելու համար։ Հենց հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կվերադառնանք այս ընտանիքի պատմությանը։ Այսօր ընտանիքում մեծանում է 6 երեխա, իրականում երեխաները 7-ն են եղել։ Ինչ պատահեց թվով 4-րդ երեխայի հետ, մենք իմանանք փոքրիկ դադարից հետո, հեռու մի գնացեք։ Միասին մենք կարող ենք ավելին։ Կիսաբաց լուսամուտներ, բարեգործական հիմնադրամ։ Լինելով ընտանիքի միակ զավակը, նա մեծացավ ու ցանկացավ ունենալ բազմանդամ ընտանիք, ցանկությունն իրագործեց։ Բարև ձեզ։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, եթե մեզ նոր եք միացել, ապա ծանոթացեք այսօրվա թեմային։ Երևան քաղաքի Վերին Շենգավիթ թաղամասում մոր, կնոջ ու 6 զավակների հետ բնակվում է Հարություն Քիշմիրյանը։ Բազմազավակ հայրը փորձում է ամենքերպ վաստակել երեխաների հանապազորյա հացը, չխուսափելով ոչ մի տեսակի աշխատանքից։ Հարությունին այդ գործում օգնում է 63-ամյա մայրը, Տիկին Ֆլորան։
վեց թորնիկներին ուրախ տեսնելու համար առողջական խնդիրներ ունեցող կինը նույնիսկ ինքն իրեն չի խնայում։ Դժվարությունները Քիշմիրյաններին չեն վախեցնում։ 9 հոգով 2 սենյակում ապրելով նրանք չեն դժգոհում ու շարունակում են ապրել գոհանալով մի կտոր հացով։ Չնայած ներկա դժվարություններին հարությունը մտադիր է կրկին երեխաներ ունենալ ու համալրել Քիշմիրյանների տոհմը։ Քիշմիրյանների երջանկության բանաձևը կիսաբաց լուսամուտների տաղավարում ֆինանսական դժվարություններ, երեխաների առողջական խնդիրներ եւ դեպի լույսը գնալու անհագուր ցանկություն։ Սա է այս ընտանիքին բերել կիսաբաց լուսամուտների տաղավար։ Տիկի Ֆլորա, դուք հենց սկզբից ասացիք, որ բոլոր ժամանակներում ինքներդ աշխատել եք ու նույնիսկ այսօր ձեր տարիքին դուք փորձում եք ամեն ինչով սատար լինել, ընտանիք մի լումա բերել, որպեսզի հոգսը թեթևացնել, ու նույն մի կտոր հացը, որ քիչ առաջ մենք էկրանին տեսնում էինք, նաև շատ դեպքերում ձեր աշխատանքի արդյունքն է լինում։ Այո։ Այն աշխատանքը, որը դուք այսօր եք անում, որքան ժամանակ է, որ հենց դրանով եք զբաղվում, գուլպաներից անցակ բանջարեղենին։ 40 տարեկանից անցել եմ դա։ Այդ գործը։ Տղասելա բանակում եղե, էլի առևտուր եմ արել, ցուրտ մերուցով, որ մեզ կանգնեմ, չզգա ինքը նեղություն, տարել եմ գայր ավտոկայանել, պասիտ կեք եմ ուղարկել, մամա ջան ես ուղարկի, մամա ջան ես, ես չեմ գերը, կկտրել եմ իմ բերանից, Իրան եմ ուղարկել, ես ինքս հացի կարիք եմ զգացել, բայց ես Իրան չեմ ցուստում է, տարել եմ միասիկներով, տվել եմ, փողնել եմ, տվել, ասել եմ հասցրեք մենակ բանակը, իմ երեխուն հասնեք, այդ վիճակ եմ, համ հերեմեղե, համ մեր մեղը, համ քուրը մեղը, համ աղբեր, մեջքին կանաց եմ։ Ձեր ամենօրյա առօրյան մենք փորձեցինք մի օր ձեզ հետ անցկացնել եւ հասկանալ, թե ինչ դժվարությամբ եք դուք հացի գումարը կարողանում հաստատել։ Եկեք միասին նայենք էկրաններին։ Ես հիմա տանն եմ փողոցները ծախելու։ Թարմ խաղող Ցիցակ զողով ասում, լավ ցիցակ։ Տանում եմ արդիկ դուս են գալիս հարմար գներով տալիս եմ։ Ես ստիպած եմ վաճառում, առողջական վիճակս է լավ չի, սիրտս լավ չի, ոտներս տրոմբա ունեմ, քայլում եմ ուռումա, բժիշկը թույլ չի տալիս, բայց ես ստիպած արում եմ, որովհետև 6 հատ թոռ ունեմ, ի՞նչ անեմ։ Եվ որքան գումար է կարողանում աշխատել այս գործով։ Է, հիմա թանկ է, քիչ է մնում, մի 1000-2000 ռուբլի, այնքան որ ցամաք հաց եմ առնում, բերում եմ յոլայեմ գնում, խանութներից նիսյա եմ վերցնում։ Իսկ սա տաք ամիսներին, ձմռան ամիսներին ինչ եք անում։ Կանաչի եմ ծախում։ Կրկին դրսում։ Այո, ցուրտ ձմեռոցը նստած դուրսն է ծախում եմ, փողոցներն եմ էլի տանում։ Ահա։ Այդ ձմեռը ծնին։ Հարցում դուք ինչով եք զբաղվում եւ Գորձալինում եթե աշխատում եմ ես ինքս արմատուրջիկ եմ շինարար եմ հիմա 4 ամիսա ինչ կայնելա գործը բրծել ենք այդ գործը նստած եմ գործ չկա այդ Հարություն իսկ երբևէ չեք մտածել որ Աննան էլ կարող է աշխատի ու տան հոգսը թեթևացնի ինքը աշխատում էր երեխան ունեցա վերջի գործանում հավաքարար այս փոքր երեխայի մասին է Մայր գործ չի անում, Արևանի տունը օրը 1000 դրամով գործ էր անում, 2 ժամ գալիս էր էլի երեխեքին նայում էր էդ էր։ Ես աշխատում եմ, չեմ ասում։ Չի հասցնում, հասցնում էի, հիմա որ գործը պրծավ նստեցի, հիվանդանոցի հարց եղավ, գնաց վիրահատվավ բան, հիվանդանոց գնալ գալուց, գումարները ծախսվավ աշխատանքս, հիմա չեմ կարա էդ Գումարով եթե համ աշխատածս մեբել առնեմ կամ տուն սարքեմ, երեխեքն է շոված նստում։ Հա, ճիշտ եք ասում, բայց մի մտածեք, որ երբևէ չեք կարողանալ, լավ։ Ես հիմա այնքան եմ ցավում, որ մեր կազմակերպությունը չունի այդ հնարավորությունը, որ ձեզ հիմա բնակարանով օգնենք։ Օրինակ, ձեր նման ընտանիքին ես սիրով, եթե ունենայինք հնարավորություն, բնակարան կտրամադրեի, որտեղ միայն ձեր այն արտահայտությունը, որ հայրենիքի համար պետք է պայքարեն, իմ համար սերը ու ամեն ինչը սկսվում է հայրենիքից։ Եթե մարդ
Եթե մարդ այնքան դատողություն ունի, որ նման արտահայտություն կարող անի, ուրեմն դուք բավականի կայացած տղամարդ եք, եւ ձեր կինն էլ շատ ճարպիկ կա, դուք ընդհանրապես լավ մարդիկ եք, շատ լավ ընտանիք, պարզապես այդ պայմաններն են, որ իսկ չեք մտածել, օրինակ եթե գումար ունենայիք, ինչ կկարողանայիք անեիք ձեր համար, ինչ պայմաններ կկարողանայիք ստեղծեք, մի գուցե փոքր ինչ-որ աշխատանքի։ Գումարը ունենայի, պետք է առաջ դեր բայց պետությունները իր կողմից շատ արկայներ։ Պետությունը մի կողմ, ձեր մասին ախ։ Եթե լիներ գումար, եթե լիներ ֆինանսական աջակցություն, ինչի վրա կծախսեիք, տիկին Մարգարիտայի հարցը։ Ու առաջինը տունը կվերանորոգեի, սենյակը կավերցնեի, դեմը սենյակ կա։ Իսկ ապագայի հեռահար պլան որպես, որպեսի գումարը աշխատեր էսպես ասած, ինչ կանեի։ Ինչ կկարող։ Տարաշ կգնայի։ Ինչ կգնեի, եթե հողա տարաշքում բերքը։ Այդ բերքը կվաճառեի արդեն։ Բայց ձեր տանը մոտ կա հողատարածք։ Չէ, հողատարածք չկա մեր տան մոտ։ Դե գյուղի գյուղերը բան մոտիկ դեր։ Այսինքն եթե գյուղում լինի հողակտոր, դուք կարողանաք այդ հողը մշակեք եւ ես կարանամ զարգացնեմ այդ հողն։ Դուք ապրում եք քաղաքում Վերին Շենգավիթ թաղամասում, եթե լինի հնարավորություն տեղափոխվելու գյուղական տարածք, որտեղ կլինի եւ հողի աշխատանքը եւ գյուղատնտեսությունը ինքնին որպես, դեմ չեք լինի այդ պայմաններում ապրելու։ Չէ, չեմ խուսափում։ Գեցեք։ Ես երբեք չեմ խոսապում։ Ես քարիցել կարամ ամեն ինչ ստեղծեմ։ Ես կարամ։ Տիկին Ֆլորա, դուք էլ կուզեիք գյուղ տեղափոխել։ Ինչի՞ մերը խեն կուզի ինձ հարցես։ Ես ինչ, տատիկ եմ, պետք է դեմ ճաշեփեմ, լվաս կանեմ, թորնեիս պայմ, ես էլ նոր չեմ կարա առիթան։ Անկեղծ ասած դուք միակ տատիկն եք Կիսաբաց լուսամուտների աղավարում, որին ես տեսնելով կարոտեցի սեփական լուսահոգի տատիկիս, անկեղծ եմ ասում։ Ես ինքս հոգևոր եմ, ես թորասեր եմ։ Ինչ կամել ուզում աղնի, Հիսուսը սիրում է մանուկներին, ես էլ եմ սիրում։ Ձեր նման ընտանիքին իսկապես որ ինչ կան ուզումա լինի, թող շատ լինեն, ու ուղղակի ձեր պայմաններն է պետք փոխել, բարելավել, որպեսզի դուք կարողանաք լավ երեխաներ շատ ունենաք եւ հիմա բոլորը կզարմանան, թե ես ինչու չեմ ասում, բայց ինչու եք այդ տան ունես։ Տիկին Մարգարիտա, միշտ այդ այս տեսակ զարմանքներ մեզ պատճառեք նման խոսքով։ Ես հայտարարում եմ, ես ուղղակի տեսնում եմ, որքանով է մարդը առողջ դատողությամբ տեր։ Այդ պայմանները դրանք ժամանակավոր են, բայց եթե տեսնում ենք մարդկանց, ովքեր ունեն կատարյալ առողջական, ասենք, վիճակ, ֆիզիկական, բայց գալիս են եւ սկսում են գանգատվել, փնովել, տեսեք, այս մարդիկ ընդհանրապես նման պահա անչ ոչ մի ձայն չհանեցին, իսկապես իրենց այդ դրական դրամադրությունը, առողջ մտածելակերպ ուղղակի ինձ մոտ միշտ հիացմունք է առաջացնում եւ ես միշտ ողջունում եմ նման ընտանիքներին։ Այստեղ միայն պայմանների բարելավման խնդիր կա Դուք 7 երեխայի ծնող եք, 4-րդ երեխային դուք կորցրել եք 7 ամսականում, տարիներ առաջ, Կարինեին։ Ինչու-ինչի պատճառով, ինչ խնդիր էր։ Այդ աղջիկս, որ մահացավ, գալ երախե սրտի առատ, ինքը 7 ամիս ապրեց հիվանդանոցում։ Ինքը որ ծնվեց, ինձ բժիշկներն ասացին՝ «Արի հրաժարվի բալիկից, դու չես կարող»։ Ահես, ասացի՝ «Ոչ»։ Ու դուք մինչև վերջին օրը պայքարել եք նրան փրկելու համար։ Այո։ Բրավո, ոչինչ չենք կարողացել։ Բացի կեցեքից։ Ձեր երկու երեխաները ունեն խոսակցական լեզվական խնդիր։ Մենք խոսեցինք երեխաներից մեկի հետ, Տիկին Ֆլորա, ձեր անունն է երեխան կրում, Ֆլորայի հետ փոքրիկ։ Նայեք էկրանին։ Ես դացից գալիս եմ, հաց եմ ուտում, հետո դացերից եմ անում, հետո հենց մեն բակ խաղալու, ժամը 6-ի։ Արավորտը հենց մեն մաքում եմ փոչիերը, յոկանում եմ, որ մաքուր աճիկ տանամ։ Փոքր քուրիկիչ եմ նայում, մամաց տունը գոչ անում։ Երբ որ մամաց հոգում է, քուրիկիչ այրի նայում, ես մաքում եմ ինը, բայց քիչա չեմ թողում գոչը։ Ես ուզում եմ դանամ բուչ քուր, թևի ու բարևոտի գիպս դելոք։ Երբ որ թևը ծանծած ծածերում է, ինձ բարով բարեկանում են այդ եկած։
Այնց որ աճեցիմ ես ուզումը մեջ ընդնեմ, ուր երացարկը չկկատավի։ Ես համարի հետ եմ խոչացեր, այնց համա իմ երջում ենց ես արկեր, ես իմա ենց եմ խոչում, իմ քուրի կողապերիք ետ ենց եմ խոչում, դուչը ենց եմ խոչում, ուր երև իմ խոչացեցը չեկականում, քիչ եկականում եմ խոչացեցը։ Մեզ հետ է այսօր նաև լոգոպետ, ով երեխաների հետ նախորոք հանդիպել է, ինչի եմ ասում երեխաների, որովհետև միայն Ֆլորայի մոտ չէ լեզվական խնդիրը, Համլետի դեպքում ընդհանրապես խոսքը ասում են, հնարավոր չէ հասկանալ, թե ինչ նկատի ունի երեխան։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Երեխաների խոսքային խնդիրը խոսքային միջավայրից է, այսպես ասած, առաջինը հանդիպել է Համլետի մոտ եւ հետագայում արդեն Ֆլորան այդ միջավայրում լինելով խոսքի այդպես զարգացում է ունեցել։ Երեխաները Որ տարիքից է եղել Ֆլորայի մոտ։ Ֆլորայի մոտ եղել է արդեն մանուկ ժամանակից, որ նոր սկսել է խոսալ, արդեն եղբոր հետ է շփվել։ Ինքնով Ֆլորան միասին են մեծացել։ Մի րոպե, ձեզ հետ չէր շփվում, դուք նորմալ խոսում եք, ինչ ասացաք։ Հա, մենք նորմալ խոսում ենք։ Դուք չեք զբաղվում երեխայի, ես զբաղվել եմ ինքս, ես։ Չէ, երեխան էր նման արտահայտություն տեսա։ Երեխան երեխայի հետ է միշտ խաղացել։ Առավել շատ Համլետի հետ է խաղացել։ Օրվա մեջ իրանց մասը երկուս յարետ նույն խաղալիքներով էին խաղում։ Նա իր խաղալիքը տարիս էր, մյուսին էր։ Կենցաղի օրվա զգալի մասը իրար հետ են անցկացրել։ Իրականում դա կարող է լինել պատճառ։ Ի վերջո, եթե այդպես է, ապա ինչի Համլետը չի ընդօրինակել քրոջը եւ սկսել նորմալ խոսել, այլ Ֆլորան է ընդօրինակել եղբորը եւ սկսել լեզվական խնդիրներով խոսել։ Իսկ Համլետը միջև այդ խոսալ իմացել է, միջև այդ ինքը մամա, պապա, տատի, բոլորն ինքը ասել է։ Պրոստ ինքը որ իր վրա երման վարկայով իմ անփութությունից ջուրը լցրեց, ինքը դրանից լեզուն վախից բռնվեց։ Ու ինքը չսկսեց խոսել։ Ոչ մի բան։ Ոչ մի բան, իսկ հետագայում խոսքը երբ է բացվել Համլետի։ Խոսքը բացվել է իա դպրոց գնալուց։ Ինքը սկսել է խոսել, մենակ առանց խոսքի նա գնացել է դպրոց, խոսալու պարտեզա հաճախել։ Ինքը հասկացել է բոլոր ամեն ինչը, ինչ որ իան ասել են։ Ինքը լրիվ հասկանում է, ինքը իա մեջ ունի ամեն ինչ։ Ու շատ նենց ասեմ, որ ինքը ձերքի բանել ունի, շնորհքել ունի ձերքը, այդտենց լավ է։ Տիկին Աննա, բնականաբար այն ժամանակը, որը բաց թողում է ունեցել ձեր տղայի մոտ, դա անդրադարձել է իր ընդհանուր զարգացման վրա։ Եվ հիմա իր զարգացումը բավական հետ է մնում իր հասակակիցների զարգացումից եւ բնականաբար Ֆլորայի մոտ էլ, քանի որ նրանք երկուս առավել շատ միասին են շփվում, երկուսի մոտ զարգացումը իրենց տարեկիցների համար բավական հետ է մնացել եւ առավել շատ այն աշխատանքները, որոնք ես առաջարկում եմ ձեզ, որ ես իրականացնեմ իրենց հետ, կլինի զարգացման ուղված աշխատանքներ եւ բնականաբար լոգոպեդական աշխատանքներ բոլոր հնչյունների հետ կապված խնդիրներ։ Խոսքը միանգամայն անվճար ծառայության մասին է։ Հասկանալի է։ Եվ ես կարծում եմ ձեր դեպքում ընդամենը պետք է ընդունել առաջարկը եւ փորձել երեխաներին առողջ հիմքերի վրա դնել։ Շնորհակալ եմ Մարինե հերթական անգամ առաջարկի եւ հետո խոսքը բնականաբար գործ դարձնելու համար։ Եվս մեկ դաթար մեր եթերում, որից հետո մենք միասին փորձենք հասկանալ այս ընտանիքի վաղվա օրվա ու ապագայի հետ կապված մեր բոլորի պատկերացումները։ Հեռու մի գնացեք։ Իսաբաց լուսամուտներ թոք շոուի ստեղծագործական թիմը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ներկա գտնվել հաղորդման նկարահանումներին և որպես ականատես հետևել իրադարձություններին, դիմել Իսաբաց լուսամուտներ հաղորդման խմբագրություն, զանգահարելով 060 50 33 17 հեռախոսահամարով կամ հաղորդագրություն ուղարկել kl@atv.am էլեկտրոնային հասցեին։ Գլխավորն այս աշխարհում այն չէ, թե որտեղ ենք մենք կանգնած, այլ այն, թե ուր ենք մենք քայլում։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում փորձում է աջակից լինել Հայաստանի տարածքում ապրող յուրաքանչյուր ընտանիքին իր ուժի սահմաններում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ տաղավար վերադառնալով ուզում եմ լսենք եւս մեկ զավակի ձեր ընտանիքում մեծացող խոսքը Հայկիկին է վերաբերում, եկեք նայենք եւ լսենք, թե Հայկիկն ինչպես է պատկերացնում իրեն եւ ինչով է փորձում իր ընտանիքի ներսում կազմակերպել առօրյան ու ինչով աջակից դառնալ ընտանիքի մյուս անդամներին։ Հիմա ես մաթում եմ մեր տունը։ Դպրոցից որ ես գալիս եմ, տուներն եմ մաթում։ Մամաս որ դուրս անում, ես փոքր երեխուն նայում եմ։ Դերտում եմ, օրորում եմ։
իր համար երգում եմ։ Ուզում եմ դառնամ պատշարող, որ մեր տունը սարքեմ։ Ուզում եմ ունենալ մեր տու հարդանի տուն։ Արի մոտ ես տու մեծաչիր ոտրի։ Հայկիկը 8 տարեկան է, իսկ փոքրիկը, որը նրա գրկում էր, արդեն մի քանի ամսական է։ Հա։ Հաճախ են երեխաները մեկը մյուսին խնամելով հենց այսպես մեծանում։ Այո։ Հաճախ։ Իմ բոլոր բալիկները մեկը մեկին խնամելով մեծացել են։ Կրկին Արմենին եմ ուզում առնել, Արմենը, ես լսեցի, թե դուք ևս ուշադրություն դարձեցիք այդ հանգամանքին, որ Հայկիկի խոսքի մեջ էլ կար լեզվական։ Բնականաբար։ Բնականաբար, ասեմ, խոսքային միջավայրը նույնն է, նույն խոսքը մնացած երեխաներն են ունենալու։ Չէ, դիմացի ատամը չկա, ընկելա, դիմացի ատամիցա։ Այս դիմացը ատամը չունի։ Ես էլ չեմ կարծում, որ դա ատամի խնդիր է։ Չեմ կարծում, որ միայն ատամի խնդիրն է, երբ որ մենք հանդիպենք, կցանկանայի Հայկին է դուք բերենք, կնայենք երեխայի խոսքը։ Եղավ։ Հարգելիներս, իրականում այստեղից լսելով ձեր ընտանիքի պատմությունը հպարտության զգացումով է պատվում, երբ տեսնում ես տիպիկ հայկական ընտանիք իր առօրյա դժվարություններով, սակայն ամենակարևորը այն փաստն է, որ ունեք պայքարելու ցանկություն։ Իրականում դուք շատ հարուստ մարդիկ եք, քանի որ ունեք 6 լուսավոր կետ ձեր կյանքում, հանուն որոնց արժե ապրել, արժե պայքարել։ Եվ ես ցանկանում եմ իմանալ, քանիսն են 6 երեխաներից դպրոցական։ 4-ը։ Ես այսօր օգտվելով ընձեռված հնարավորությունից մեր հասարակական կազմակերպության կողմից կմեկնեմ ձեզ առաջին օգնության ձեռքը։ Եվ ձեր 4 երեխաները այս ուսումնական տարվա ընթացքում չեն ունենա որևէ գրենական պիտույքի կարիք եւ օգնի երեխաներին հասարակական կազմակերպությունը կապահովի ձեր երեխաներին գրենական պիտույքներով այս ուսումնական տարվա ընթացքում։ Շնորհակալ եմ, Սարգսյան։ Շնորհակալություն։ Մամիկուն, ցանկանում եմ ասել, որ ապրող եւ ապրեցնող ընտանիք է, լուսավոր եւ ամենակարևորը, որ այդ լույսը ճառագում եք նաեւ մեզ։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ այն զավակների համար, որոնք այսպիսի պապայի հետ իսկապես կապրեն մեր երազած հայրենիքում։ Միաժամանակ ասեմ, որ դատարկաձեռն չեմ եկել եւ անմիջապես հաղորդումից հետո ձեզ կհանձնեմ իմ նվերները, որոնք որ նաեւ վերաբերվում են հենց ուսումնական տարուն երեխաների գրենական պիտույքներին։ Հաղորդումից անմիջապես հետո ձեզ հետ մենք մի հատ առանձին կխոսենք, կփոխանակվենք հեռախոսահամարով, դուք ձեր տարածքում համապատասխան մարմինների հետ կսկսեք աշխատել։ Միաժամանակ նաև հնարավորության սահմաններում այն ինչը որ կա, կապը արդեն կպահենք ձեզ հետ, դուք կկարողանաք օգտվել ձեր տարածքում տեղի ունեցող ցանկացած միջոցառումներից, որոնք որ ուղված են լինում կարիքավոր ընտանիքներին։ Շնորհավորում եմ ձեզ, դուք մայր եք, մայր մեծատառով, դուք այսօրվա կարելի ասել մեր այստեղ նստածներից համար, բոլորիս համար մեծ մայրիկ եք, եւ նաեւ ինձ հիշեցի տարիներ հետ գնացի փոքր էի այդ արցախյան գոյամարտի տարիներին, որ շատերն էին հաց վաճառելով ընտանիք պահում ու շատերն էին այդպեսի մայրեր էին։ Պարզապես հիշեցի այդ պահը, թե ինչպես էին շուկաներում այդ մարդիկ այդպես օրվա ապրուստը հոգում։ Հուզիչ էր, եւ բայց միաժամանակ նաեւ հպարտություն է ձեզ համար, որ այսօր այսպիսի ընտանիք ունեք, որ այնպիսի ձևով է ասում, սկեսուրս սիրտս լցվում ատ։ Հուզում եք, շնորհավորում եմ ձեզ։ Ես երևի այնուամենայնիվ տարբերվում եմ այսօր իմ կոլեգաներից, պետք է ասեմ, որ շատ տխրեցի։ Տխրությանս պատճառն ենա, որ միանգամայն արժանապատիվ ընտանիք եք, բայց այսօր ունեք լուրջ խնդիրներ։ Եվ ամենակարևոր ճշմարտությունը, որ իմ համար բացահայտեցի, այն է, որ դուք ձեր զգացմունքները խորը թաքցնում եք։ Ինձ թվում է այս պահին միակ բանը, որ կարող եմ ձեզ առաջարկել, թեկուզ ընտանիքի մայրիկը մի քանի անգամ գա այցելության և խորհրդարության անցնի մոտ, որովհետև ես կարողանում հոգեպես ձեզ ամրացնել, որտեվ գիտեմ, որ այն ինչ որ թաքցնում եք, երբեք հենց այնպես չի անցնում։ Եթե մենք որևէ բան թաքցնում ենք, դրանից ցավը չի անցնում։ Իսկ ընտանիքի հայրիկին խնդրեմ, որ ամեն ինչ անի, որ այսօր հարգարժան մայրիկին ազատի աշխատանքից, թեկուզ նույնիսկ նույն աշխատանքը ձեր ձեռքը վերցնելու հնարքով, որտեղ կարծեք թե անարդար է, որ մայրիկն այսօր աշխատում է։
Հոգեբանական խորհրդարություն առաջարկում եմ բոլորիդ։ Ինչ կկատարվի դրանից հետո, դուք կտեսնեք ինքներդ։ Դուք ձեր մեջ նոր մարդ կզգաք։ Այդ հարցով ասեի, մեքենա որ լիներ, ես իրան կօգնեի այդ հարցով։ Բայց մայրիկը մեքենայով չի տանում, չէ՞ հարգելիս, մայրիկը ոտքով տանում, ձեր կովա տանում։ Այդ երկու յաշիկը կդառնար 10 յաշիկ։ Հասկանում եմ, ասելս միայն այն է, որ ամեն ինչ պետք է անել, որ մայրիկը այսօր այդ աշխատանքով չզբաղվի։ Բայց չեն թույլատրում ինձ մեքենա ունենալ։ Ինչու՞, դուք հիվանդ եք։ Փարոսը, մեր սոցիալապետ փարոսը, որ տալիս են գումարը, ասում են։ Եթե ավտոմեքենա ունենա, նշանակում է սոցիալական արդեն բարվոք պայմաններից է եւ բալային համակարգից դուրս է մնում։ Փառք ասո, բոլոր օրենքները նրա համար են, որպեսզի այն շրջանցեք, կգրեք Մամիկոնի անունով։ Երբեք չէի լսել, որ այնօրինական քայլերի կոչերով հանդես գաք, այստեղ արի ուտես։ Բայց գիտեք ինչ։ Այնօրինական չէ, բայց պետությունները բազմազավակ ընտանիքների։ Հա, բայց դիմա տեսեք, չի կարող մի հարգարժան հյուրը Մամիկոնի մեքենայով այդ աշխատանք անի։ Բայց մի օր բացի անի, ի՞նչ կա դրա։ Հարություն, բայց ավելի լավա դուք ունենաք ձեր աշխատանքը, քան կախվեք այդ փարոսից, կախվածություն ունենաք ու հնարավորությունները ձեր ճնշեք, հասկանում եք։ Կախվածությունը չեմ ասում փարոսից։ Հիմա նայեք, այս բժշկական օգնության դիմում եմ, փարոսը թուղթը տալիս է, հետվում անվճար։ Եթե դուք ձեր սեփական աշխատանքը ունեք, բայց երբ որ հարցնում եմ գումար ունենայիք, ինչու՞ չասեցիք մեքենա։ Ես հենց հարցը դրա համար տվեցի, դուք ինչ կկարողանայիք անեիք։ Հիմա ավելի կոնկրետ խնդրենք բոլոր մարդկանց, ովքեր կուզենան ձեր ընտանիքին աջակցեն, որպիսի թեկուս թեթև մի մեքենայի հնարավորություն ստեղծեմ, որ դու կարողանաք ձեր օրվա հացը հոգաք եւ ազատվեք այդ փարոսի այդ բեռից, հասկանալ եք։ Քանի այդպիսի մեքենաներ ենք ունեցել կիսաբաց լուսամուտների եթերում, որոնք իրականում հենց նույն նպատակով են հանձնվել ընտանիքներին՝ գյուղատնտեսական կարիքները հոգալու եւ նման տեսակ։ Ես հավատում եմ, որ կարճ է կազմակերպչական հարցը լուծելու համար։ Ու մի բան եմ ուզում աննային ասեմ, աննա ջան, երբ որ երեխաները ցանկանում են նոր բազմոց ունենան, ճնշեք իրենց երևակայությունը, ասեք, որ կունենանք անպայման։ Այդպես շատ բաներ կարող եք ասել եւ երեխաները իրենց երևակայությունը զարգացնեն եւ դուք էլ դուրս գաք այդ վիճակից։ Եթե դուք հիմա գտնվում եք անապահով վիճակում, դա չի նշանակում, որ ընդմիշտ դուք պիտի այդ վիճակում լինեք։ Հանեք ձեզ այդ մթությունից ու ավելի շուտ ձեր առջև բոլոր դռները կբացվեն։ Մենք պարզապես կոչ ենք անում, որ դուք ավելին ցանկանալու տենդենցի հետևից գնաք։ Դուք ասում եք, քիչը չկորցնենք, ավելին չուզենք, բայց այդպես չի լինում։ Միշտ սկզբում ծնվում է խորը մարդկային ցանկությունը, հետո հնարավորությունը։ Սխալ է մտածել, որ սկզբից հնարավորությունն է գալիս, հետո ցանկությունը։ Այդ կապը վաղուց փոխվել է։ Նույնիսկ Մարքսը ժամանակին, որ ասել է, կեցությունն է որոշում գիտակցությունը, այսօր փոխվել է, գիտակցությունն է շատ դեպքերում որոշում կեցությունը։ Ես հուսով եմ, ինչպես դուք ձեզանից ամեն մեկը կյանքում չի վարանել դժվարությունների առաջ եւ հանգամանքներով պայմանավորված եւ շատ դեպքերում դրանցից էլ անկախ որոշումներ է կայացրել, այդպես էլ կշարունակեք անել։ Վստահ եմ, որ կտրվեն են հնարավորությունները ձեր ընտանիքին քայլ առաջ անելու եւ մեծ հույս ունեմ, բայց ցավոք վստահ չեմ, որ դուք ճիշտ կօգտագործեք դրանք։ Ինչի եմ ասում կիսակասկածով, ինձ թվում է հատկապես ձեզ համար պիտի պարզ լինի, հարգելի պարոն Հարություն։ Լավ։ Մնացածն արդեն հետո։ Այսօր այսքանը դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Ես հուսով եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը եւս պատրաստ է իրեն խնդիրը մերը դարձնելու եւ մեզ հետ հավասար պայքարելու ձեր իսկ իրավունքների համար։ 060 50 33 17 հիշեք այս համարը եւ զանգահարեք մեզ, երբ ցանկանաք։ Կհանդիպենք առողջ երջանիկ եք։ Ցտեսություն։